Հարգելի գործընկերներ, Պարոնացյան հարցիս էությունը հետևյալն էր, որ ուրեմն հայակվե նախաձեռնությունը, որ առաջադրել է օրենքի նախագիծ և իրականացնում է քաղաքացիների ստորագրությունների հավաքման գործընթաց, հանրաքվեի մասին օրենքի սահմանադրական նորմի համաձայն, պետք է ուրեմն իրականացնել այս նախաձեռնությունը, համայնքապետարաններում, մարզպետարաններում, վարչական շրջաններում, վարչական ղեկավարների անմիջական պատասխանատվության ներքո հանրային ծառայողի մասնակցությամբ ստորագրությունների հավաքման գործընթաց։ Մի մեխանիզմը սա է, մյուս մեխանիզմը նոտարական կարգով այդպիսի հայտարարություններին, այդպիսի նախաձեռնություններին միանալու հայտարարություններն են։ Մեկ այլ մեխանիզմ էլ էլեկտրոնային ստորագրություններն են։ Այսօր արդեն իսկ պարզ է դառնում, որ վարչական շրջանների մի շարք վարչական շրջանների ղեկավարներ եւ համայնքներ ուղղակի հրաժարվում են օրենքով նախատեսված այս պարտականության կատարումից։ Սա ոչ թե քաղաքացի իրավական հարաբերություն է, այլ վարչաիրավական եւ պարտավորություն է սահմանված վարչական ղեկավարների, համայնքի ղեկավարների եւ այլ անձանց համար։ Ընդհուպ իրենց աշխատասենյակում, եթե անգամ որևէ տարած չկա, իրենց աշխատասենյակում պարտավոր են ստեղծել հնարավորություններ, որպեսզի քաղաքացիները գան և ստորագրությունով միանան այս նախաձեռնություններին, սակայն հրաժարվում են խախտելով օրենքի և այլ կարգավորումների պահանջները։ Մյուս կողմից նոտարական համակարգը, որ պետք է այս նախաձեռնություններին ընթացք տա, այսօր իր թերի, օրենսդրական թերի կարգավորմամբ փաստորեն ձախողում է այս մեխանիզմի գործադրումը։ Ստացվում է, որ սահմանադրության փրճակված անմիջական ժողովրդավարության կարևոր այս ինստիտուտը այսօր վարչական բյուրոկրատիայի անպատասխանատու վարկագծի քաղաքական այս կամ այն շահերից ելնելով ուղղակի ձախողվում է։ Որպես արտարադատության նախարար ես ձեզ այս հարցը տալիս և որպես ոլորտի քաղաքականության կառավարության կողմից մշակման պատասխանատու գերատեսչության ղեկավար։ Երկրորդ հարցը, որի վերաբերյալ ուզում եմ ուշադրություն հրավիրել և կարծում եմ սա արդեն առաջին դեպքը չէ, փաստաբանների այսօրվա կարևոր նախաձեռնությունն է, մեկօրյա գործադուլը, որին նախորդել էր թե փաստաբանների պահանջները և թե նաև այն բռնությունները, որոնց քննության վերաբերյալ պատշաճ ընթացակարգ չի իրականացվում։ Եվ կարծում եմ նաև պարլամենտը, հատկապես մեր ոլորտային հանձնաժողովը, պետաիրավական հարցերի հանձնաժողովը, և ես հիմա առաջարկեմ անում, պարոն Վարդանյան, լավ կլինի նաև այլ հանձնաժողովներ էլ միանան այս նախաձեռնությանը, իրականացնեն քննարկում։ Ի վերջո կարևորագույն ինստիտուտներից մեկը մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, փաստաբանական ինստիտուտը չի կարող անտարբերության մատնվել։ Եթե անգամ նույնիսկ կա որևէ խնդիր կապված քնչական մարմինների, վարչական մարմինների, կառավարական մարմինների հետ, ապա պարտավոր ենք մենք որպես ժողովրդի ներկայացուցիչներ և հատկապես ոլորտային հանձնաժողովը այս մասով հրավիրի քննարկում։ Ի վերջո սա ժողովրդավարության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, իրավական պետության կարևոր բաղկացուցիչներից մեկը, և երբ որ փաստաբանական համայնքը, իդեմս փաստաբանների պալատի նման ահազանգ է հնչեցնում, մենք չենք կարող անտարբեր լինել։ Հայտնելով մեր խմբակցության խորը աջակցությունը և համակարծիք լինելը փաստաբանական համայնքի պնդումների հետ, այնուամենայնիվ պահանջում ենք, որպեսզի այս քննարկումները տեղի ունենան ազգային ժողովի մասնագիտացված առնվազն հանձնաժողովներում և կարողանանք մենք լուծումներ գտնենք, այդ թվում նաև հրավիրելով միջազգային իրավունքների պաշտպանության գործով զբաղվող կազմակերպությունների ներկայացուցիչներին։